Սիրելի հայրենակիցներ, տնտեսագետ չեմ մասնագիտությամբ, տնտեսագիտական ելույթ չեմ ունենա, որովհետև տնտեսագիտական ելույթներից հետո դժվար պատկերացնի մեր հայրենակիցը, թե ինչի մասին է խոսքը։ Խոսքը պարժորդական ձևով ասած վարկ վերցնելու մասին է։ Մարդիկ հիպոթեքով են վարկ վերցնում, մեքենայի վարկ են վերցնում, կա սպառողական վարկ հասկացությունը, որ փողը վերցնում են, դա տուն չի դառնում, դա կահույք չի դառնում, այլ ծախսվում է։ Այս ազգային ժողովի ամբիոնից տարիներ շարունակ Տիկին Նազարյանը նստած է, երկար տարիների պատգամավոր է, նաև ընդդիմադիր խմբակցության անդամ է։ Պարտ բառն է լսվել, ես ինչի անում ես իշխանությունը։ 2016 թվական դեկտեմբերի 22 այս ազգային ժողովի ամբիոնից հիմա նոր պարտք վերցնելու նախագծի տակ ստորագրած կառավարության ղեկավարի պաշտոնը զբաղեցնող անձը հայտարարում է, որ տեսել ենք նոր տարին մարդիկ պարտքով փակել, պարտքով նշեն, բայց որ մի ամբողջ Հայաստանի Հանրապետություն, պետություն 2017-ի նոր տարին պարտքով է փակում, այդ չենք տեսել, այդպես էլ ամեն տարի փակում են։ Հայրենակի ցիրելի, պարտքը եթե չի դառնում, օրինակ պարտք եղել է Արթուր Խաչատրյանը, եղել է փոխնախարար 2016-ին, կարծեմ 88 միլիոն ասիական զարգացման բանկից պարտք են վերցրել, 46 սեյսմակայուն դպրոց կառուցել մինչև 2020 թվական, 2022 թվականն ենք, այդ 46 դպրոցից կառուցվել է 7 ընդամենը, այս տարի նույն այս կառավարության նախագծումներում հետաձգումներից հետո 36 պետք է դպրոց կառուցվեր, մինչև հիմա չի կառուցվել, փոխվարչապետը մի քանի օր առաջ հպարտանում է, թե գիտեք այս տարի էլ 7 են կառուցում, մինչև 2020 թվական պարտքով 46 դպրոց կառուցելու փոխարեն այս կառավարությունը մինչև հիմա 7 դպրոց է կառուցել, դե հիմա հասկացեք, թե պարտքը ոնց է լինում, պարտքը տան տղամարդը եթե վարկը վերցնում է, տունը չի սարքում, կինել է հայոյոն տղամարդուն, երեխաներն էլ չեն հարգում տղամարդուն, կամ էլ տնից դուս են անում։ Շնորհակալ եմ։